Էլեկտրական ցանցերը խլեցին Սամվել Կարապետյանի ձեռքից, որ ինչ անեն։ Որ թանկացնեն, ոչ թե էժանացնեն։ Նո երեկ էլ էր մի օրն էլ ասում Ադրբեջանն այդ էներգիայի էներգիա փոխանակությունը ինչ տեսբաներ են։ Ճիշտ կհամարեք դա։ Ինձ էդի հաստատ չէ։ Թուրքերան հիշ քներու ինքն լավ ինձ էդի։ Մնացածին հետ ես չեմ կարող ասել։ Որ մեկ էլ իրանք օգտագործեն։ Հիմա Ադրբեջանը այդ պայմանագիր ա կնքը, որ հետ ստա Ադրբեջանը։ Այո, թեզ բաներ էլ կա։ Նայ կար, հատ ամեն բան կանի։ Եթե ինքը մնաց, Հայաստանը կործանված է։ Էլ Հայաստան չի լինի։ Որ իրանք կարին իրանց կործանին։ Ճիշտ եք համարում, որ խլեցին Կարապետյանի ձեռքից։ Ինչու՞։ Ինքը լրիվ ին կողքին է կանացել էր։ Ինչքան ես լսել եմ, ինքը լրիվ ին կողքին կանացել էր, ժողովրդին կողքին կանացել։